Ահի Աբգար, ինչը ձենը գլուխդ գցե, վերջը ելու գազանի բաժին ես դառնալու, թես ես անդաստիրակի վեջն, մի անգամ չի ուզի եմ արդու վրա, մի տարեք բացրի, ասակ, ինչ կլնի գրանք համար առոք ապրի, մեր համար է թոլ ավելնի էլի, Անի! Փաստորեն ես հրանակ ընկալատ, այս էիր ուզում տեսնեի, ֆոտո անեիր ուղարկեիր, էլ ինչի համար նեղություն տվեցիր քեզ կանչեցիր այստեղ։ Իզա մի հատ կարաս հանդարտվես։ Չէ, չեմ կարա։ Ժամը 1000-ին բերել ես ես իմ ուր ես ինձ հասցրել, որ սա տեսնեմ, տեսնեմ ում հետ ես նստած գինի վայելում։ Ես հիմա ամեն ինչ կփորձեմ բացատրել։ Այս քո արածը քո դուր է եկա, Աբգար։ Նահապետ ջան, աղբեր ես նեղացնում ես, հետո հավասար ընգծես անտարում, ցեխերի հողերի մեջ դրան եմ մանգալի։ Դրանը որն արա։ Լավ դե, չկերանք դու էլ։ Ձեռիս տակ մեծացած եթիմներից հայրաբունք չունեմ տենց խոսան, մարդ չգիտի ձեր հետ ոնց խոսա, որ սրտներով էդ լինի։ Մտածված, Աբգար, մտածված։ Հեն ինչ լույս անդև առում, նա էլ ես ընդեղ։ Ընդեղից եմ գալի, քոթեջ էր, ասեցին ընդեղ չի։ Պարզա։ Ինչ նա պարզ, ոչ մի բան է պարզ չի։ Ար լսի քեզ ինչ եմ ասում, Անի պիտի իմ կնիկը դառնա, հասկացար։ Նահապետս, Անին մենակ քո կնիկն է դառնալու, դրա համար էլ բոլոր լծակները գործի եմ դրել, որ շուտ գտնենք։ Տեղով էդ լծակ ես, է։ Շնորհակալներ։ Գանի թույտ փողերը գահացնի ինձ, նայ ոնց եմ քթիցդ բերելու, հորդ քթիցել եմ բերելու, շակալներ։ Շնաբա չլսեց։ Շնորհավորում եմ, ինչպես տատիկս էր ասում, մի բարձի ձերանան։ Տարոսը քեր, մի խոսքով, շնորհակալ ենք։ Տիկին Լիդիա, նորապսակների սենյակում ամեն ինչ կազմակերպված է, ոնց որ նախապես ասել էիք։ Հրաշալի է։ Կուզեք տեսնել։ Ոչ։ Իսկ օրվա հերոսները ուշ կգան։ Դժվար է գան։ Իրենք երիտասարդ են, երբ կորոշեն, այդ ժամանակ էլ կգան։ Ձեր նմանը չկա, տիկին Լիդիա։ Իսկ մեր սենյակը։ Ձեզ մոտ էլ ամեն ինչ պատրաստ է, մինչև բարձրանաք, կասեմ դռներն էլ կբացեն։ Շնորհակալ եմ։ Շատ եմ ցավում ստեղծված իրավիճակի համար։ Լավ կլինի, որ ես գնամ։ Ինչ գնալ Անի ջան, այս գիշերվա ժամին, լույսը կբացվի կգնաս։ Պատկերացնում ես այս ժամին անտառում ինչեր կարաս հանդիպես։ Ուղղակի Այս չի քննարկվում։
Հյուրանոց գալու փոխարեն գնայր այդ անդասիրակին գտնեիր։ Գիշերով հեռու չեր գնա։ Այս ջրի փողը դու ես տալիս։ Սիրելիս, բայց զգացել ես, բոլորի հաղից գալիս են բացի քեզնից։ Բոլորս չմտար էլի։ Գնա դրան գտի։ Լույսը բացվի, դժվար է լինելու։ Գնացողները գնացել են էլի։ Ամբողջ կյանքում քո գործնորիշների հույսին թողեցիր։ Դրա համար էլ այս օրինակ։ Բայց ինչ օրենք որ։ Եթե քեզ մի քիչ նեղություն տայիր, ուղեղի ծալքերը մի քիչ լավ օգտագործեիր, հիմա այս էժան դետեկտիվը չէին խաղա։ Ուրիշի փողերի հետևից չէինք ընկնի։ Մեր դիզածը կվայելեինք։ Բայց արա Առնոն ուր հասավ։ Նույն կետից ենք սկսել։ Ուր հասավ։ Նրանց հավասարվեց 1000 տարվա մեռելներին, իսկ իրա դիզածը ով է վայելելու։ Բաբիկը, այսինքն մեր մեջի շուստրին ով է, իհարկե բաբիկը։ Թե բաբիկի քթածակով կինը։ Հա, ոնց բա նման կին ունենալու համար էլի պետք է բաշարել, չէ՞, սիրելիս։ Գոնե մի ձև կոպիտ ուր Սորյանի։ Իզա իրոք չես հասկանում ինչ իրավիճակ է, թե չես ուզում հասկանաս։ Դե մեզ ինչ-որ մի բան խանգարում է, չէ՞ միշտ։ Ուղիղ 3 տարի 8 ամիս մեզ ինչ-որ մի բան խանգարում է։ Կարող ես ամեն ինչի վերջ տանք։ Դու քո համար հանգիստ ապրես, ես էլ իմ։ Մի արա։ Այդտենց հիմար բաներ չխոսես։ Ձեռքը սեղմեցի, դանակը մեջքս խրեց, հրս սուտ այլ է ապկար, ֆանարի ինչարի է, դրա դարդը սիրեմ,